Նազենի Վանյանցը այսօր լրագրողների հետ շփվելու ցանկություն չունի։ Դժվար օր է ունեցել։ Նոր ճանաչություններ դրսից եկած հյուրերի հետ։ Բանակատուներ Չարլին, Ալիսան, Ալթիմետն ու Վասպուրեն Լոնդոնից են եկել եւ Հայաստանում են ապրելու։ Բանակատուներ Անգլիայում հայտնվել են դեռևս 1955 թվականից, երբ բրիտանացի լրագրող Լորա Լաշինգտոնը եւ լուսանկարիչ Սոնիա Հոլիդեյը Թուրքիային եկել ռեպորտաժ պատրաստելու համար, նրանց գրավում է ջրի նկատմամբ մեծ սեր ունեցող հյուրանոցի կատուն։ Շուտով նրանք Անգլիայում բանակատուների բուծարան են հիմնում։ Լորա Լաշինգտոնի եւ Սոնիա Հոլիդեյի գործը այսօր շարունակում է Նիքի Գոլտերը։ Նա առաջին անգամ է Հայաստանում եւ իր 21 կատուներից 4-ին իր հետ բերել է այստեղ ապրող տեսակը լավացնելու համար։ Ես ուզում եմ անել այն, ինչ կարող եմ, որպեսզի այս տեսակը շարունակի գոյություն ունենալ, եւ ցանկանում եմ վանակատվին վերադարձնել Հայաստանին, այն երկրին, որին այս կատուն իրականում պատկանում է։ Սա ավելի քան 2000 տարի գոյություն ունեցող տեսակ է եւ բնության հրաշքներից մեկն է։ 2000 տարի գոյատևած վանակատվից այսօր ամբողջ աշխարհում մնացել է շուրջ 2000-ը։ Կատվի այս տեսակը կարմիր գրքում էլ է գրանցված որպես վերացող։ Հայաստանում պարզվում է այս խնդրով զբաղվող կա։ Իրինա Թադևոսյանը վանակատուների միության նախագահն է։ Նա նշում է, որ հայերի մոտ այն կարծիքն է, որ վանակատուն տարբեր գույնի աչքեր ունեցող կատու է։ Իրականում դա պարտադիր հատկանիշ չէ։ Այս կատուն կարող է ունենալ 2 դեղին, 2 կապույտ կամ 1 դեղին ու 1 կապույտ աչք։ Կարևորը մարմնի կառուցվածքը, նարնջագույն ականջները, պոչը եւ նավորությունն են։ Իրինան շեշտում է, որ Թուրքիայում հիմա իսկական վանակատվին բուծում են անգորական տեսակի հետ, կամ հենց այդ տեսակին ներկայացնում որպես վանակատու եւ բարձր գնով վաճառում։ Դա վանակատու չի, դա վանակատուն հանդիսանում է հիմքը իրա, բայց դա վանակատու չի։ Ինչ է տեղի ունենում։ Իրանք վերացնում են վանակատվի տեսքը, իրական բնական տեսքը, որը մարդը չի մջամտել, որը զարգացել է Վանալիճի կողքը, ինքը իր ընտանիքի մեջ։ Բանակատուները ցեղի միակ տեսակն են, որ շատ են սիրում ջրի հետ շփումը։ Նրանք նաև ունեն բնավորության հատուկ գծեր։ Շատ հավատարիմ են, մարդամոտ, խելացի, որոշում ներկայացնող եւ իհարկե հարգալից։ Եթե ունենք մեծ կատու, դա լինի որձ կամ էգ, բոլոր մնացած սերունդը, փոքրիկները, իրանց բոլորը հարգում են։ Ես չգիտեմ, դա վանի, վանեցու ինչ որ բնավորություն է, թե ինչ, ասենք, եթե ես ուտելիք եմ դնում, կգան առաջ մեծերը կուտեն, որտեղ փոքրիկները կգնան տեղ կտան, մեծերը կգան կուտեն, կհեռանան, այն ինչ որ մնա փոքրիկները կուտեն։ Այսօր վանակատուների միությունը փորձում է պահպանել կատուների այս տեսակը, որպիսի նրանք չարժանանան այն ճակատագրին, որին արժանացել են Վանի Մրոտ Հավը, Ղարաբաղյան Ձին եւ հայկական Գամփրը, այսինքն չվերանան։ Հայաստան եկած Չարլին, Ալիսան, Ալթիմետն ու Վասպուրանել կնպաստեն այդ գործին։ Ռուզան Գիշյան, Հովանես Քյոսեյան, Երկիրն այսօր։